առաջին գալահամերգի օրը շատ հուզված էի, առաջինը, որովհետև ուղիղ եթերով պետք է երգեինք, շատ բոլորս աշխատել էինք, շատ հետաքրքիր անցավ փորձերը, բայց շատ էմոցիաներս շատ էր։ Իհարկե Ռաիսայի կատարումը ամբողջովին այդ ամբողջ երգը Bang Bang, որ արվել էր այդ սինթեզով, այդ վիճակով, այդ գործիքավորումով, այդ մատուցումով, իհարկե բարձր մակարդակի, որը նշեց իմ կոլեգան Հայկոն։ Այդ օրը ոնց որ ծննդյանս օրը լիներ, որտեղ ձեր քվեարկությունները ոնց որ մեծ նվեր լիներ ինձ, կյանքում տենց լավ նվեր չեմ ստացել երևի։ Ռաիսան առաջի անգամ այս նախագծում կերկի ավելի բալադային սոուլ երգ, որը շատ հայտնի է, կոչվում է Ave Maria, և Angel երգը միացրած իրար հետ և յուրովին էլի գործակավորումով։ Շատ գեղեցիկ երգա, ուզում եմ այս երգով մտնեմ բոլորի սրտի մեջ, որտև շատ գեղեցիկ երգա։ Իսկ ոմա կո երգը Ave Maria-ն հենց տեղին է հիմա լինելու, շնչելու, ու բոլորը այդ թող լուսավորվեն քո երգածից, բոլոր մարդկանց հոգին էլ թող լուսավորվեն քո երգածից, լուսավոր մարդ ես, դե համար այդ լույսը տուր բոլորին։ Մերսի։ She